ներքո կարելի է տենց։ Չէ, այստեղ մեկնաբանելու բան չկա, ուղղակի ձեռք։ Բան Խուդյան է, որ օբյեկտի մեկնաբանի մանկավարժեք են ամասանը կպակեն։ Չէ, ձեռք էր առնում, որ ծրուցուս տալ, որ մեկ տենց բաները կապ չունենք, ենտատեքստը դա էր։ Այո, ձեռ էր առնում, որ մեզ այս ենց բաների մեջ են մեղադրում բան և այլն, վաստորին ենթատեքստը են էր, որ տեսեք ինչ հիմարությունների մեջ են մեզ մեղադրում, այդ էր ենթատեքստը, այսենքը դրանով ինքը դրանով ասում է, նախագահների գլուխ տնեքուտում պտի կոր հանգարց ենց մի անգամից ամեն ինչը վատ է, դա ատեղ հաստատ են չի։ Այ ասենք հիմա տվյալ դեպքում էլ ասենք ինչ, ասենք ժողովուրդը Նիկոլինա բերել այդ տեսակներին, այսինքն ինչ, ավելի լավ է ինձ Սերժ Սարգսյանն ու Քոչարյանը, որ կոռուպցիայի մեջ խրվել, դա ձեր ամա։ Հիմա էլ է կոռուպցիայի մեջ։ Հիմա համենայն դեպս Արայիկ Հարությունյանն ենք այդքան ասում, բայց նրա եկամուտները ոնց է եղել։ Առաջին քայլերից մեկը, որ արել են, դուք գիտեք, որ արդեն այդ հաշվետվություն ներկայացնելու ձևը տարուց ավել գոյություն չունի։ Բլանկը չի հաստատվել, մարդն էլ այդ էթիկայի հանձնաժողովներ օրինակ, հիմա ոչ մեկ, հիմա ոչ մեկ չի գնացել, օրինակ, եթե դուք վստահեք, որ եթե գնան Արայիկ Հարությունյանի հետ, չգիտեմ, Կարապինյանի նկարով դոշակը ճղեն, մեջը դոլար չի լինի։ Չգիտեմ։ Տեսնեք, չգիտեմ, ես չեմ ասում, եմ ասեմ, որ ասում եք չկա, որովհետև հաշվետվությունը սենց, ես ասում եմ, այդ հաշվետվությունը նախ պետք է ասում։ Չէ, ես չեմ ասում չկա հաշվետվությունը, ասում եմ, ես տեսա հաշվետվությունը, հիմա թե հաշվետվությունը սուտա դա։ Դե ուրեմն եկեք, ես էլ ձեզ ուրիշ հաշվետվություն ցույց տամ։ Ինչքան որ Նիկոլ Փաշինյանը այս վերջի 6 ամսում ծախսել է իր անձի վրա, Սերժ Սարգսյանը 10 տարվա ընթացքում պետական բյուջեից այդքան իր անձի վրա չի ծախսել։ Ես գիտեմ, բայց բոլոր դեպքերում ես ինքս առաջի հերթին միշտ եմ իմ հարցազրույցների վանշապ, միշտ եմ քննադատել ճոխությունը, որ այսինքն վերցրեք, գիտեք ինչ այդեղ ինքնատիրը կառնում են, ինքնատիրը հիներ կամ ես ինչ բան, բան չունեմ ասելու, բայց բոլոր դեպքերում դու ընդհանուր այն որ նախագահին են, Լիտվայի նախագահին են նկարել ընդհանուր սամալյոտով ինքնաթիռով թռնում է։ Բայց պան Խուդյան, ձեզ փաստ ասեմ, որ Լիտվա չգնանք։ Սերժ Սարգսյանի ինքնաթիռը, որ հիմա Նիկոլինա սպասարկում, իսկապես չի կարող օվկիանոսը անցնել։ Ինչ էր անում Սերժ Սարգսյանը։ Թռնում էր Փարիզ կամ Լոնդոն, նստում էր սովորական Air France-ի կամ British Airways-ի բիզնես կլասում սովորական։ Չէ, բայց ո՞նց է հասկացել ասում, ո՞նց է որ Սերժ Սարգսյանը կորումպացված է ու կորումպացիան դրա հետ ոչ մի կապ չունի։ Բայց ինչի հետ կապ ունի։ Ցույց տվեք, Նիկոլ Փաշինյանի մեկը խանգարել է, այս 1.5 տարվա մեջ Սերժ Սարգսյանի կոռուպցիան ցույց տալու։ Կոռուպցիայի հետ կապված մեջ շատ կարևոր բան է։ Դա ուրիշ հարց է։ Եթե պետքում եղել է կոռուպցիա, կոռուպցիա եղել է միջև ներքև։ Տեսուչից վերցել հանել։ Հիմա երբ որ դու գլուխը հանում ես, դատում ես, այդ տակը սահմանում են իրանց տեղերում։ Այո, այո։ Դա էլ է ֆակտ չի, որ այդ մարդիկ էլ հիմա կոռուպցիա չեն զբաղվում, ավելի։ Բայց ի՞նչ ես նրանց էլ պատժում։ Այն էլ իրա չափով է հարստացել։ Այսօրվա պետական ապարատում մարդիկ են շահունակում։ Կոռուպցիան պետական ապարատի ուղեղի մեջ է դա։ Շատ լավ, ամփոփենք։ Ես որպես ամփոփում կասեմ դրանը։ Այսօր մենք ամփոփենք հիմա բարոյությունը, որ չստացի միշտ, խնդրեմ, բարոյ։ Ամփոփել է պետքա լինի այն, որ պետքա մեր ժողովուրդը սկսի իրերը կոչել իրենց անուններով ու գլխավոր իրը ու գլխավոր անունը այդ անգամ Նիկոլ Փաշինյանը չէ, դա հայ ժողովուրդն է։ Հայ մարդը պետքա պատասխանատվություն ստանձնի իր դմդմփուի համար ու հասկանա, որ հիմա ոչ թե ռեպզիլոիդներն են մեղավոր, ոչ թե ՀՀԿ-ն է մեղավոր, ոչ թե, ասենք, ինչ-որ տենց մանր տեղային չինովնիկներ են մեղավոր, այլ իրենք են մեղավոր, որ Ա սա հնարավոր եղավ, Բ սրադեմը դուրս չեն գալիս։ Ու հիմա Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջը այդ շղթայի ուղակի մի օղակ է, ու քանի դեռ այդ օղակում չի հնչում Նիկոլ Փաշինյան անունը որպես գլխավոր պատասխանատու, թե որպես պետության, թե իր թիմի համար, թե վարվող քաղաքականության, իրավիճակը չի շտկվելու ու լինելու է ուղակի այս ընդ սեզոնային խայպի մասին, այն ինչ որ ակցիաներ են լինելու, մամուլը դրան անդրադառնալու է, հետո մի շաբաթ հետո երկիր հայկական ժամանակի դրամաբանության մեջ այդ ակտուալությունը կորցնելու է ու շարժվելու ենք առաջ։ Պետք է անընդհատ այս իշխանություններից հստակ պատասխան պահանջել ու արդեն առարկայական ցուցանիշներ 1.5 տարին առավել քան բավարարել, որպեսզի առնվազն իրավիճակը ավելի չվատթարանար համենայն դեպս այն խոստումների ֆոնի վրա։
ով Նիկոլ Փաշինյանի անունն էս ամենի մեջ չի տալիս, ինքը ուղղակի սпасարկում է այս իշխանության ու այդ թվում նաև Արայիկ Հարությունյանի այդ արարքների հետագա ծաղկումը, հետագա այլասերումը, որովհետև չկա որևիցե հետադարձ կապի արդյունավետ մեխանիզմ։ Իշխանություններն է արխայինն է, մտածում է, որ հետա կգան, մի երկու օր ակցիա կանեն, մի երկու օր ինտերնետում կգրեն, մենք մինչև մի հատ նոր օրակարգ կգցենք, ասպարեզ ու կանցնի կգնա, չի անցնի։ Մեծագույն չարիկը Նիկոլ Փաշինյանն է ու այն մարդը, որ առ այսօր պատրաստ է հանդուրժել այդ չարիկը։ Դե ինչ ասեմ, այս հարցը պետք է օրինակ կոնկրետ ամբողջ իշխանությունը նկատի ունենա, որ ապազգային քաղաքականություն, որ գալիս էր Լևոն Տեր-Պետրոսյանի ձեռքերից, ապազգային մոտեցումները, դիրքորոշումները, դա իրենց կործանման կհասցնեն, և կամ իրենց դիրքորոշումները այս հարցում պետք է փոխեն ու կանգնեն ժողովրդի կողքը։ Ժողովուրդը պահանջում է, որ սեփական ազգը բարձր, մենք փոքր ազգ ենք, մենք Չինաստան չենք, որ ապազգային ինչ-որ պահերով ԼԳԲՏ կամ ամենազգայինն է այդ իմաստով։ Ներ, չգիտեմ, բայց բոլոր դեպքերում, հա, եւ ասել կոնկրետ այդ հարցը, եւ իսկապես երկակի ստանդարտները, բաները պիտի վերացվեն, չի կարելի այդպես։ Մեկ ասում է 6-ինգ ենք անում, մեկ էլ ասում են, չէ, վա, գիտեք, արդեն չէ, դատավորներ մեզ ձեռ են տալիս։ Արդեն այդպիսի բան չի կարելի, եւ հիմա այդ դատավորին ինչ ասած չեմ, շատ ճիշտ նկատեց, որ այո, վերին օղակներում մենք տեսնում ենք այդ որոշակի ինչ-որ համենայն դեպս ավելի արդար կառավարում, բայց ստորին օղակներում ես ինքս մենք այդ ներքևում ենք ապրում, մենք անընդհատ լսում ենք, որ ահա ստեղ ես, նույն բանը ստեղ են, նույն բանը, մի խոսքով, վերևիցն է, ես չեմ ասում, դա շատ հնարավոր շուտ, եւ հետո վերջապես պետք է նկատի ունենալ, որ եթե կադրը իրեն չի արդարացնում, չի կարելի նրան հանուն ընկերության, հանուն բարեկամության, հանուն ես չգիտեմ ինչի պահել։